Բայց հարգելի գործընկերներ, այսօր մեր հյուրներ եւ գրուպ հաստաբանական ընկերության հիմնադիր ղեկավար Լևոն Բաղդասարյանը, պարոն Բաղդասարյանը այսօր մեզ պետք է ներկայացնի հայկական կարմիր խաչի ներսում տիրող բարոյահոգեբանական եւ իրավական մթնոլորտի մասին, թե ինչ այնտեղ կատարվում, հիմա կներկայացնի պարոն Բաղդասարյանը։ Շնորհակալություն, բարեձեզ, հարգելի լսարան, շնորհակալ եմ այս ասուլիսը հետ կապված ձեր ներկայության պայմանավորված, ահա, ոնց էլ լսվում։ Գիտեք, թեման ես կցանկանամ ոչ թե լոկալ հարթության վրա ներկայացնեմ հիմա կոնկրետ կարմիր խաչի հետ կապված, այլ փորձեմ մի փոքր գլոբալ հարթակում ներկայացնեմ, ինչի, որովհետև մենք մեր առօրյայում հանդիպում ենք բազմաթիվ, այսպես ասած, արևելյութ խախտումներ, իրավունքի խախտումներ, արևելյութ բարձրաձայնում են չորրորդ իշխանությունը, արևելյութ բարձրաձայնում են իրավապաշտպանները, քաղաքացիները, եւ կարծես թե յուրաքանչյուրը իր մասով, եւ կարծես թե ընդհանուր հարթության վրա այստեղ ունեցող իրավունքի խախտումները կարծես թե ոչ մեկին չի մտահոգում, որովհետեւ իրեն չի վերաբերում։ Գիտեք, մեզանից յուրաքանչյուրը իրավապես ցանկանում է լավ ապրել, մեզանից յուրաքանչյուրը ցանկանում է, որպեսզի արժանապատիվ ապրի, բայց երբ տեղի ունենում այնպիսի իրադարձություններ, քեզ բռնում ես այն գիտակցության մեջ, որ արդյոք մենք արժանի ենք նրան, ինչը որ այսօր մեր առօրյայում շրջապատում է։ Մասնավորապես ես կուզեմ շատ կարճ անդրադարձ անեմ կարմիր խաչ հասարակական կազմակերպության հետ կապված, ընկերություն, որը ստեղծվել է նախորդ դարի 90-ական թվականների սկզբներին, եւ իրավամբ առաջի, այսպես ասած, ԽՍՀՄ Plus-ից հետո առաջի կառույցներ, հասարակական կառույցներ, որը իր ուրույնում ներդրեց 90-ական թվականներից, ինչու՞ չէ այսօր համարվում իրավամբ տարածաշրջանի լավագույն հասարակական կազմակերպություններից մեկը, եթե ոչ լավագույնը։ Արձանագրեմ, որ այդ կառույցի հիմնադիրն է, այսպես ասած, եղել Մխիթար Մնացականյանը, ազնավորությունը, որի ժողովրդի ընթաց հայտնի է, եւ տարիների ընթացքում ստեղծելով այդ կառույցը եկանք, հասանք այն հանգրվանին, որ ես երկու առով ներկայացնեմ նախ կառույցի ստրուկտուրան, որ մեն հասարակական կազմակերպություն ունի խորհուրդ, նախագահություն, տեղեկացնեմ լսրանին, որ նախագահության անդամներ են համարվում այնպիսի հարգարժան մարդիկ, ինչպիսիք են, ասենք, Սարգիս Գևորգյանը, վաստակավոր բժիշկ, Հայաստանի լավագույն ռուսկաբաններից պրոֆեսոր Բազիկյանը, ճանաչված իրավաբաններ, տնտեսագետներ, այսինքն այդ կորիզը մարդիկ էին, ովքեր լավ գիտեին ինչպես տնտեսությունը, այնպես էլ իրավունքը, ինչու չէ նաև բժշկության ոլորտի այսօրվա առաջամարտիկներից են։ Եվ կառույցը ղեկավարվում է նախագահության կողմից։ Նախագահությունից զատ կա գործադիր մարմին, որը հենց աշխատակազմն է, տնօրինությունն է։ Եվ ոչ ավել, ոչ պակաս, գործադիր մարմինը որոշում է, որ նախագահությունը լավ չի աշխատում, եւ նախագահ պետք է լինի, այսպես ասած, գործադիր մարմնի ղեկավարը։ Իսկ գործադիր մարմնի ղեկավարը մի օր վերակենում եւ ասում է, որ ես պետք է լինեմ, այսպես ասած, նաեւ խորհրդի նախագահ, նախագահության նախագահ։ Բնականաբար իրավական հարթության վրա նախագահությունը անդրադառնում է անմիջոր եւ հրավիրում է, ասում է առաջինը, որն է պատճառը, որ դու տարեկան հաշվետվություն չես ներկայացնում, որն է պատճառը, որ հաջորդ տարվա բյուջեի քննարկումը չես ներկայացնում, եւ վերջին հաշվում բարեվարկության կանոններ կա, որն է պատճառը, որ դու հայտարարություններ ես անում այն դեպքում, եւ եթե գտնում ես նախագահությունը լավ չի աշխատում, իրավական երկրում ենք ապրում եւ կանոնակարգով օրենքով կարգավորվում է վիճարկի նախագահության գործողությունները, եւ բնականաբար նախագահությունը կայացնում է իր որոշումը եւ հեռացնում է գործադիր մարմնի ղեկավարին, այսպես ասած, գլխավոր քարտուղարին իր պաշտոնից։ Դրանից հետո ընթացակարգը պետք է լիներ հետեւյալը, որ եթե դժգոհես օրենքով սահմանված կարգով, չարգելված եղանակով քո գործառույթները վիճարկի, բայց ոչ, պարզվում է, որ
Գլխավոր քարտուղարը արդեն նախկին գլխավոր քարտուղարը կատարում է գործողություններ, որը այսպես ասած օրենքից դուրս է, դրա փոխող իրավական հետևանքները շատ շուտով հանրության դրա մասին տեղյակ կլինի, տեղեկացնեմ, որ դրա հետ կապված արդեն իրավապահներին հայտարարություն է տրված, և բաղկացիչ մաս այսօրվա ասուլիսի ես արձանագրեմ հետևյալը. Գիտեք, այնպիսի տպավորություն է, որ այսպես ասած կազմված, սարքված կառույցները, որը տարիների ընթացքում են կառուցում սարքում, գալիս է ինչ-որ մի իշխանություն կամ պետական լիազոր մարմիններ և որոշում են, որ այդ կառույցը այլևս կամ պետքա չլինի, կամ այդ կառույցի ղեկավարը, այսպես ասած, պետքա լինի այն մարդուն, որ իրենք ցանկանում են։ Ես չունեմ ապացույց, բայց պարտավորություն ունեմ հայտարելու, որ այսպես ասած խժդժությունների ետևում տեղեկացրել են, որ կանգնած է առողջապահության նախարարը, ոչ այլ ոչ պակաս առողջապահության նախարարը, իր 90-ականի, երբ այս կառույցը ստեղծում էր, երբ առողջապահության նախարարությանը կամ մանկապարտեզ էր գնում, կամ դեռ ծնված էր, չգիտեմ, տարիքը։ Իհարկե, դա ընդամենը տեղեկատվություն է, որ ստացել եմ, և եթե նման բան չկա, պաշտոնապես թող տիկին նախարարը հայտարարի։ Եվ ամփոփելով միտքս ասեմ հետևյալը, անթույլատրելի է կայացած կառույցների տակ դնել, այսպես ասած, ռումբ և պայթեցնել միայն նրա համար, որ ցանկություն կա կամ իրենց մարդը պետքա լինի, կամ եթե իրենց մարդը չի լինի, այդ կառույցը անհրաժեշտ չի։ Այսօր Հայաստանը գտնում է ներքին արտաքին մարտահրավերների առաջ և Կարմիր խաչընկերությունը իր ուրույն լուման ունի, և նաև ամփոփելով միտքս ասեմ, որ միջազգային կառույցները, դոնոր կառույցները, ովքեր ուղղակի անուղղակի կապված են Կարմիր խաչի հետ, և ես իրենց մտահոգություն են հայտնել նմանօրինակ գործառույթների հետ, որը կարծում եմ հարիր չեր ոչ միայն մեր հասարակությանը մեզ, այլ նաև հարիր չեր են կառույցի հետևում կանգնած այն հարգելի մարդկանց, որոնց շնորհիվ այսօր մենք ունենք Կարմիր խաչ ընկերությունը։ Հարգելի լսարան, ես հակիրճ ներկայացրեցի, եթե կուննաք հարցեր, սիրով կպատասխանեմ։ Հարցեր կան։ Հարցեր։ Եթե չ… Պետական քայլերի մասին եթե… Ներկայացեք։ Ամենահարցնակերպում դատեկաբանը։ Իրավական գործընթացը սկսվել է, օրենքի ուժով նախագահությունը արդեն իր գործառույթը իրականացրել է, գլխավոր քարտուղարին հեռացրել է պաշտոնից, կա նոր գլխավոր քարտուղար, և եթե գտնում են նախկին քարտուղարը և իր ասենք համախոհները, որ տեղի ունեցել ոչ իրավիճակ գործառույթներ, ապա օրենքի ուժով կարող են դիմել դատական պաշտպանության։ Ես տեղեկացնեմ նախագահության անունից և այսօրվա գործադիր կազմի գլխավոր քարտուղարի անունից, որ վճռական են տրամադրված և թույլ չեն տալու, որպեսզի այս կայացած կառույցը խարխլվի ինչ-որ երրորդ անձանց կողմից։ Քրեական վարիթ մեր կողմից մենք հայտարարություն ենք արել գլխավոր դատախազին ինքն իրավության հետ կապված, նախկին գլխավոր քարտուղարի գործառույթների հետ կապված, այս պահին արձագանք դեռ չունենք։ Պարոն Բաղդասարյան, բայց որևէ իրավական հիմք կա նման կերպ վարվելու առումով։ Գիտեք, շատ լավ հարց եք տալիս, նայեք, մենք ունենք հետևյալ պրակտիկան, օրինական ուժ ստացած դատական ակտը վճիռ օրինական ուժ է ստանում, և չգիտես ինչի մի հատ պաշտոնյա վերակենում, ասում մեկ կա, ես դա չեմ կատարել այդ վճիռը, այն դեպքում, երբ օրինական ուժ ստացած վճիռը, դա թագավորի, ասենք միջնադարում, երբ վճիռը չեն կատարում, վճիռ չկատարողի վիզը թռցնում էին, կոպիտ ասած։ Այսօր մեր օրենսդրությունը ավելի ցիվիլ է, պարտադիր պայմանադիտում, ասում է, օրինական ուժ ստացած վճիռը ենթակա կատարման։ Մենք այսօր բազմաթիվ դեպքեր ունենք, մասնավորապես նաև պատվի արժանապատվության դեպքերով մենք դատական ակտեր ունենք, երբ պետական պաշտոնյան հայտարարում է, մեկ չեմ կատարելու։ Դա ինչ է նշանակում։ Դա նշանակում է, որ շատ վատ նախադեպ է ստեղծում ներքևում ապրող քաղաքացիների, պաշտոնյաների համար։ Այսինքն մենք այսօր ինչ ունենք։ Նախագահությունը, որ բարձր մարմինն է, որոշում է կայացրել, հիմնավորված, պատճառաբանված, ասում է, ես հեռացնում եմ աշխատանքից, իր ստեղծած կառույցով, իր նշանակած անձին հանում աշխատանքից։
Հիմա անձը ինչ հետ է գտնում անձը, որ անօրինական է, ինչ պետք անի, պետք է օրենքով համակարգ ու դիմիդատական պաշտպանության։ Անձը ինչ ասում, ասում է դուք ապօրինի եք, մեկ այս չեմ կատարելու դա։ Ահավասիկ ես որ ասում եմ գլոբալ հարցության վրա ցանկան ունենք, ես նկատի ունեի հենց այդ մշակույթը։ Եվ քանի անձնավորված է օրենքի տարի կիրառումը, քանի ընտրովիա, ասենք արդարադատությունը, մենք ունենալ ենք ինչ որ ունենալու ենք։ Այսինքն վաղը այս սենյակում նստած ենք, կգա գործադիր, պայմանական եմ ասում, թող ներվի այս կառույցի սեփականատերն էլ, գործադիր մարմնի ղեկավարն էլ, գործադիր մարմնի ղեկավարին սեփականատեր հանման գործից, ասում է դուք անօրինական եք, ես չեմ ենթարկում, չի կարա այդպիսի բան լինի։ Եթե իրավապես մենք իրոք ցանկանում ենք արժանապատիվ ապրենք, մենք պետք է լինենք օրինապաշտ, օրինապաշտ լինելը դա նշանակում է, որ պետք է իջնի վերևից մինչև ներքևը։ Շատ հաճախ ինձ ասում են, շատ էս կրկնվում է տերմինը, բայց այո, եթե մենք ցանկանում ենք արժանապատիվ ապրենք, երկրում անհրաժեշտ օրենքի դիկտատուրա, Գյորգի ջան, ես էս լոկալ թեման չի, ասենք Կարմիր Խաչի, վաղը չգիտեմ այլ հարթության, մեր երկրին անհրաժեշտ է, որպեսզի լինի օրենքի դիկտատուրա բոլորի համար, օրենք խախտողը պետք է խիստ պատասխանության ենթարկվի, ինչ նշանակում հեռացնում են պաշտոնից, ասում է դուք անօրինական եք, դուք չեմ գալիս, ինչ է նշանակում վճիրը ստանում է օրինական ուժի մեջ, և ոչ ավել, ոչ պակաս պաշտոնյան է վերկենում, հայտարարում, ասում է ես այդ վճիրը կատարող չեմ։ Այսինքն պարոն Բաղդասյան, ըստ էության հայկական Կարմիր Խաչում հիմա ավելի շատ բարոյի հոգեբանական մթնոլորտի խարխլված իրավիճակ է, թե իրավական։ Գիտեք, բարոյի հոգեբանական խարխլված վիճակ այսօր ողջ Հայաստանի տարածքում է, և շղթական ռեակցիա մտնում է տարբեր հիմնարկներ։ Իրավական հարթության վրա մենք ունենք այսօր գործադիր մարմնի նոր ղեկավարություն, և գործադիր մարմնի նոր ղեկավարությունը վճռական է, որ Կարմիր Խաչի հիմքերը չեն խարխլվելու, և շարունակել են գործառույթը, որը դեռևս 30 տարի առաջ սկսել է հիմնադիրը, ով այսօր նաև այդ կառույցի նախագահության նախագահն է։ Շնորհակալություն, հարցեր կան, խնդրեք, ներկայացեք։ Ավանեսյան տայ։ Իսկ այս գործընթաց ինչպես կարող է ազդել Կարմիր Խաչի գործնեից համար, այսինքն միջազգային կառույցները միգուցե կապված դրա հետ ինչ-որ հարցերում խնդիրներ տարածացնեն, օրինակ երիտասարդների հարցեր չէ՞ սա կազմակերպում, և կարող է այս գործընթացը ազդել դրա վրա։ Միանշանակ կարող է ազդել, դրա մասին նաև բարձրաձայնեցին միջազգային Կարմիր Խաչի ներկայացիչները, ովքեր իրենց մտահոգությունը հայտնեցին, և լիահույս էին, որ կհարթվի այս խնդիրը, հա, միանշանակ ձեր հարցի պատասխանը հետևյալն է, այո, բացական կարող է անդրադառնալ։ Եվ ինչքան կխմորվի այս հարցը ձեր կարծիքով։ Նայեք, ըստ էության իրավական հարթակում գործադիր մարմինը կա, աշխատում է, ուղղակի խոչընդոտներ է սարքվում նախկին գործադիր մարմնի ղեկավարի կողմից, մասնավորապես այսպես ասած հայկական վարիանտա կաբինետը չի անձնում, հորդորել աշխատակազմի որոշ անցանց, որպիսի աշխատանքի չներկայանան, դա գործիքակազմը կա իրավական, սենյակներ կբացվի, չներկացող անձենք, ովքեր անօրինական չեն ներկայանում, նրանք կերացվեն աշխատանքից, բայց հարգելի լրագրողի հարցի մեջ տրամաբանությունը միանշանակ կա, այո, դա բացառապես բնականաբար անդրադառնալի է։ Հարցեր։ Եթե չկան հարցեր, շնորհակալություն, բոլորիդ լավ օր։